Բարի երեկո, հարգելի հեռուստադիտող, եթերում Pressing-ն է։ Իմ հյուրը տնտեսագետ ֆինանսիստ, Հայաստանի ֆինանսների նախկին նախարար Դավիթ Սարգսյանն է, շնորհակալ եմ պարոն Սարգսյան մեզ հյուրընկալվելու համար։ Պարոն Սարգսյան, տարբեր կառույցներ սովորաբար տարին ամփոփում են յուրովի, տարբեր գերատեսչություններ, ծառայություններ, դուք յուրովի ամփոփեցիք տարին Facebook-յան զերեջում եւ ուզում եմ հիմա ընթերցել։ Դեկտեմբերի 28-ին մի գրառում էի կատարել, որում ասվում է. Կորոնավիրուսով առաջին հիվանդը մեր երկրում գրանցվեց մարտի սկզբին։ Փետրվարի վերջին կառավարության հաշվի մնացորդը կենտրոնական բանկում կազմել էր 368 միլիարդ դրամ։ Նոյեմբերի վերջի դրությամբ 305 միլիարդ դրամ, ընդամենը 63 միլիարդ դրամով էր նվազել։ Նույն ժամանակահատվածում պետական պարտքը աճել է 521 միլիարդ դրամով, այսինքն մսխել են 584 միլիարդ դրամ։ Հետգրություն. Դեկտեմբերի 25-ի դրությամբ կառավարության հաշվի մնացորդը կենտրոնական բանկում արդեն կազմում էր 280 միլիարդ դրամ։ Հաջորդ տարի թոշակ աշխատավարձ կվճարեն կրկին խայտառակ ծավալով պարտն ավելացնելու հաշվին։ Շատ հետաքրքիր է այն հեշթեգը, որը դրել եք՝ «Total ոչ կոմպետենտներ», այսպես եք կոչել։ Ինչու տարին այսպես ամփոփեցինք, ինչպիսի վիճակ է տնտեսությունում։ Առաջինը շնորհակալություն հրավերքի համար։ Ինչու այսպես ավարտեցինք տարին, իհարկե Հայաստանի տնտեսությունը 20 թվականին երկու խոշորագույն հարված ստացավ։ Մեկը պայմանավորված կորոնավիրուսի պանդեմիայով, որը որ աշխարի բոլոր երկրներն են ստացել, երկրորդը բնական է պատերազմներ, որի սակայն տնտեսական հետևանքները մենք 20 թվականին կարծում եմ դեռ չենք տեսել եւ մենք այդ հետևանքները կտեսնենք դեռ 21 թվականին։ Այո, 520-550 միլիարդ ըստ էության գումար ծախսվել է ըստ էության պարտքի հաշվին, ընդ որում այդ գումարը ծախսվել է ոչ թե ինչ-որ կապիտալ ծախսերի վրա, օրինակ դպրոց, բուժ կենտրոն, չգիտեմ, ճանապարհ եւ այլն եւ այլն, այլ ընթացիկ ծախսերի վրա, աշխատավարձ, թոշակ, այլ ընթացիկ ծախսերի վրա, այսինքն ըստ էության մենք դա ճակերտներում ասած կերել ենք։ Կարող եք ասել, բա նաեւ պատերազմն է ֆինանսավորվել, բայց ինչպես հիշում եք, ազգային ժողովում փոփոխություն արվեց բյուջեի պատերազմի օրերը 80 միլիարդ էր, այսինքն այդ 500 միլիարդից ավել այն ինչ-որ թիվը որ կա, ենթադրենք 80-ը կամ 100 միլիարդը դա այդ լրացուցիչ ծախսերն էր պայմանավորված պատերազմում, մնացածը ըստ էության մենք ծախսել ենք ընթացիկ ծախսերի վրա։ Իրականում անգամ առանց կորոնավիրուսի եւ անգամ առանց պատերազմի տնտեսությունում կուտակվել են լրջագույն կառուցվածքային խնդիրներ։ Եթե մենք նայենք, թե մեր հետ, մեր տնտեսության հետ ինչ է պատահել վերջի 2-3 տարիներին, շատ պարզ կետեր կան, որը որ բոլորի համար միանգամից հասկանալի կդառնան։ 18 թվականին, երբ տեղի ունեցավ այս փոփոխությունը, մենք 17-ին ունեինք բավական բարձր տնտեսական աճ, դեռևս Կարեն Կարապետյանի կառավարության օրոք, 17 թվականին, այսինքն 7.5% տնտեսական աճով էինք ավարտել, ու հունվար-փետրվարը իսկապես մենք գնում էինք երկնիշ տնտեսական աճով, այսինքն շուրջ 10%-ի։ Ես հիշում եմ այն ժամանակ փետրվար ամիսներ, ես անգամ մի նպնդում արեցի, ասացի, շատ լավ ենք սկսել տարին, իհարկե միջազգային կոնյուկտուրան, այսինքն այլ երկրների համաշխարհային տնտեսական աճ կար, բայց այնուամենայնիվ ու ես ասացի, անգամ եթե որևէ բան չանի Կարեն Կարապետյանի կառավարությունը, գործ չանի, մենք 7% տնտեսական աճ ունենք տարվան կավարտենք իներցիայի ուժով, միայն իներցիայի ուժով։ 18 թվականը մենք ավարտեցինք 5%-ից մի քիչ բարձր այդ իշխանափոխությունից հետո, ու հետո 19 թվականին ստացանք 7.6% տնտեսական աճ, բոլորը շատ ուրախ էին, շատ երջանիկ էին, շատ լավ տնտեսական աճ ունենք, ռեկորդային է, անցել ենք անգամ այդ 7.5%-ը 17 թվականի, բայց խնդիրը նրանում է, որ նայում ենք կառուցվածքը, պարզվում է, որ այդ աճը տեղի ունեցել սպառման հաշվին, մարդիկ կտրուկ ավելացրել էին սպառումը, եթե առաջ 91, 92, 90% էր
որպես կանոն Հայաստանում սպառումը մեր ՀՆԱ-ի մեջ, ապա 19 թվականին բարձրացավ կտրուկ 96, ու դա ես բացատրում էի նրանով, որ այդ իշխանափոխությունից հետո մարդիկ ունեին դրական սպասումներ, բավական դրական, ու այդ սպասման ալիքի վրա բոլոր իրենց ապագա սպասվելիք լավ եկամուտները ծախսում էին սպառման վրա, կտրուկ ավելացել էր սպառողական վարկավորումը, մենք աննախադեպ վարկավորման աճ ենք ունեցել սպառողական, եւ 19 թվականին, եւ 20 թվականին, ասենք, չէ, 20-ին չէ, 18-ին եւ 19-ին, որպեսզի պատկերացնեք, 17 թվականին սպառողական վարկավորման աճ ընդամենը 77 միլիարդ էր, արդեն 18-ին, այս հիմնականում իշխանափոխությունից հետո այն կազմել էր 190 միլիարդ դրամ։ Իսկ 20 թվականին արդեն 214 միլիարդ, 19 թվականին արդեն 214 միլիարդ։ Այսինքն մարդիկ սպառում էին, սպասումներ ունեին, լավ հույսերով, լավ սպասումների հիման վրա, եւ բայց կապիտալ ներդրումներ նոր գործարանի, նոր, չգիտեմ, ինչ որ արտադրամասի, պայստային տնտեսության, շարժակազմի, դրանք ըստ էության չեն կատարվում, եւ երբ որ եղավ այն շոկերը, որը որ մենք ստացանք 20 թվականին, այդ ամբողջ կոնստրուկցիան փլվեց, այդ ամբողջ կառուցվածքը տնտեսության, եւ եթե գանք, թե ինչու հենց 20 թվականին այդպես շատ բարձրացավ պարտքը, այնտեղ կար նաեւ երկրորդ շատ կարեւոր էլեմենտ։ Եթե նայեք կրկին վիճակագրությունը, իշխանությունը փոխելուց հետո այդ դրական սպասումների վրա, երբ 18 թվականին հարկավակությունը շատ լավ գնաց, 20-ին էլ ավելի բարձրացավ, իսկ նորից եմ կրկնում, այդ հարկավակության ավելացումը գնում էր հաշիվ նրա, որ մարդիկ ավելի շատ էին սպառում, ավելի շատ ապրանք են առնում, ավելի շատ հարկ գնում, ավելացված արժեքի հարկ եւ այլն, եւ այդ դրական դրամադրությունների վրա կառավարությունը մեր 388 միլիարդ դրամով 17 թվականի համեմատ ավելացրել էր ընթացիկ ծախսերը 20-ին։ Այսինքն այդքանի թոշակ, աշխատավարձ, ընթացիկ այլ բան, ոչ թե ճանապարհ, չգիտեմ, կրկին եմ ասում, բուժկենտրոն կամ դպրոց, այլ նման ծախսեր, հույս ունենալով, որ այս եկամուտների ավելացումը ընդմիշտ է լինելու, այս լավը ընդմիշտ է լինելու, բայց այդ լավը տեղի չունեցավ, որովհետև կրկին եմ ասում, կառուցվածքային փոփոխություններ տնտեսությունում չկային, եւ առաջին իսկ շոկի դեպքում բնական է պետական եկամուտներն էլ կտրուկ գահավիժեցին ներքև, որովհետև մի կողմից ավելացված ծախսեր պետ բյուջեում, մյուս կողմից ծածր եկամուտներ, եւ հիմա շատ ավելի բարձր ընթացիկ ծախսերը պետք է այս կամ այն կերպով իրականացնեն։ Եվ այսպես մենք ավարտեցինք 20-ը։ Մենք կառուցվածքային փոփոխություն, որ այլևս հանքարդյունաբերության վրա հիմնված չլինի տնտեսությունը։ Ցավոք սրտի այդ ամբողջը տեղի չունեցավ։ Մեր հանքարդյունաբերությունը ինչպես կար, մեր ՀՆԱ 27, 28, 26, 29-ը այս տարի տոկոս ընդհանրեն ընդ որում շատ մեծ չի։ Այդպես էլ մնում է, բայց փոխարեն ներերեցություն եմ խնդրում, մենք ունենք մի հատ շատ հետաքրքիր տող, որը քննադատում էին միշտ, բայց ինքը շարունակում է լավելի աճել, եւ 18-ին, եւ 19-ին կոչվում է զվարճություններ, մշակույթ զվարճություններ եւ հանգիստ։ Այդ խաղումով խաղերի, այո, այո, շահումով խաղերի։ Դա 4%-ից բարձրացել է մինչեւ 6.5% հնայում կառուցվածքի առումը, որպեսզի պատկերացնենք։ Դա էլ էր քննադատությունների թիրախում, նախկին ընդդիմություն այսօրվա իշխանություն համար, որ նվազեց գյուղատնտեսության տեսակարարքի շիրը 15-ից իջավ 12։ Այսինքն կառուցվածքային ոչ միայն դրական փոփոխություններ չեղան, այլ նաև բացասական։ Պարոն Սարգսյան, երբ որ դուք ասում եք, որ մսխվել է 584 միլիարդ դրամ, արդյոք դուք նաև նկատի ունեիք այն գումարները, ավելի քան 300 միլիոն դոլարի հասնող, որը ներարկվեց կորոնավիրուսի պայքարի ծրագրերի շրջանակներում, ներարկվեց ինչ-որ ծրագրեր իրականացնելու, բայց որոշ տնտեսագետների համոզմամբ որևէ ծրագիր չիրագործվեց ըստ էության, տնտեսությանը որևէ օգուտ չտրվեց, այլ մսխվեց այդ գումարը։ Նկատի ունեիք նաև այդ գումարը այն երկու տասնյակից ավելի ծրագրերի համար, որ գործածում էր։ Այո, այդ գումարը դրա մեջ ներառված է, եւ մի իհարկե ճշգրտում, մսխել բառը այդ թղթակերտներով է նշված, եւ ի նկատի ունի, ավելի շատ նկատի ունեմ
ոչ թե անիմաստ, այլ իզուր էլ կրկին չակերտներով ծախսել, խոսքը չի գնում գողանալ տերմինին, այսինքն պարզապես մենք դա կերել ենք։ Փոշիացնել։ Քանի որ դուք մինչև ֆինանսների նախարարի պաշտոնը զբաղեցրել եք պաշտոններ, որոնք առնչվում էին անմիջապես արտաքին պարտքի կառավարմանը, ուզում եմ դրա մասին խոսենք, հա, սկսեմ պարտքից։ 2020 թվականին փաստորեն Հայաստանի Հանրապետության պետական պարտքը հասել է 8 միլիարդ ԱՄՆ դոլարի, որը կազմում է մեր համախառն ներքին արդյունքի 63%-ը, եւ ըստ հաշվարկների, մոտավոր հաշվարկների, Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի ըստ այդմ ունի շուրջ 2700 ԱՄՆ դոլարի պարտք, հա։ Փաստորեն վերջին 1 տարվա ընթացքում կառավարության պարտքը ավելացել է շուրջ 650 միլիարդ դրամով, իսկ առհասարակ իշխանապողությունից մինչև դեկտեմբեր 2020 թվականի դեկտեմբերի 31-ը ժամանակահատվածը պարտքն ավելացել է շուրջ 915 միլիարդ դրամով։ Պարոն Սարգսյան, հասկանալի է, եւ բոլոր տնտեսագետները, մասնագետները ասում են, նախկինում էլ են ասել, հիմա էլ են ասում, խնդիրը պարտքը չէ, խնդիրն այն է, թե այդ գումարները ինչպես ես գործածելու, տնտեսության մեջ ինչ խնդիրներ ես գտնելու քո առջև, ինչ խնդիրներ ես լուծելու եւ ի վերջո ինչպես ես սպասարկելու այդ պարտքը։ Խնդրում եմ, որպես մասնագետ ներկայացրեք, ինչ վիճակ է, հաշվի առնելով նաեւ այն հանգամանքը, որ մշտապես այսօրվա գործող իշխանությունները քննադատել են նախկին իշխանություններին արտաքին պարտքն ավելացնելու համար, կամ երբ որ վարկային ծրագրեր էին ներգրավում ազգային ժողովում քննարկումների ժամանակ, այսպես դաժան քննադատություններ էին ենթարկվում հենց Նիկոլ Փաշինյանի կողմից, հիմա իրենք, այսպես ասած, նույնիսկ չեն ներկայացնում, թե ինչի վրա են ծախսում, չնայած իրենց նախընտրական խոստումներին ասում էին, որ պետք է հաշվետու լինեն ամեն վճարած հարկը, ինչպես է ծախսում։ Խնդրեմ, խոսենք պարտքի մասին եւ դրա վտանգների մասին։ Ու պարտքը իսկապես դինամիկայի մասին նաեւ։ Իսկապես պարտքը 20 թվականը մենք ավարտել ենք շուրջ 8 միլիարդ, այսինքն 7 միլիարդ 969 միլիոն դոլարի չափ։ Ու իսկապես նայում եք, եւ 19-ին աճել։ Ընդ որում զարմանալի էր ինձ համար միշտ, որտեվ 19-ը թվին հրկահավաքությունը այնուամենայնիվ բավական լավ էր, տնտեսական ակտիվությունը բարձր էր, բայց տեսեք 19-ին 18-ի նկատմամբ նույնպես աճը բավական պատկառելի է, 20-ը 19-ի նկատմամբ նույն իրավիճակը։ Սա կարող էր արդարացված լինել միայն մի տարբերակում, եթե նույն այդ պարտքի աճի չափով նաև իրականացվեն կրկին եմ կրկնում կապիտալ ծախսեր, կրկին ճանապարհ, որը ինչ որ չափով արվեց, դպրոց, բուժկենտրոն, ցանկացած այլ ենթակառուցված եւ այլն, բայց չնայած այսպիսի ահռելի աճի տեմպերին, որը որ այստեղ կա, այդ նույն չափով կապիտալ ծախսերը չեն աճել ընդհանրապես, եւ իսկապես հարց է առաջանում սրանց արդյունավետության։ Ես արդեն ասեցի, 20 թվականին մենք մեծ մաս այդ աճի ուղղել ենք ընդհանցիկ ծախսերին, ընդհանցիկ ծախսեր նկատի ունենք, աշխատավարձ փոշակներ, աշխատավարձեր, պարգևավճարներ, ցանկացած ոչ երկարաժամկետ օգտագործման ծախս, ու 20 թվականը սանով ավարտել ենք, եւ դուք նշեցիք իմ այդ գրությունը, որ հաջորդ տարի թոշակ աշխատավարձ վճարելու համար կրկին պարտք են ներգրավելու։ Հիմա մենք 21 թվականն այստեղ սա պաշտոնական թվեր են, որը վերծված է արժույթի միջազգային հիմնադրամի համապատասխան հաստատությունից։ Այս արժույթի միջազգային հիմնադրամի 21 թվականը մենք արդեն ավարտելու ենք ոչ թե 8, այլ 9, նայեք, հենա 9.3 գրեթե միլիարդ դոլարով, 3 միլիարդ, 1.3 միլիարդ աճի մասին է ըստ արժույթի միջազգային, այս ինձանից ինչ որ թվեր չեն, ու պարտքը հնայում այնտեղ վերևը ցույց է տրված, ըստ այդ պաշտոնական փաստաթղթի արդեն հասնելու է 72-73% մեր հնային, դա վտանգավորության շեմ է։ Դե ամենայն դեպս ամենահաճելի շեմը չի, կարծում եմ թիվ այնքան մեծ է, որ անգամ ես չպետք է սա մեկնաբան եմ, միշտ հիշում եք։ Իդեպ նշեմ հեռուստադիտողի համար էլ, որ փաստորեն այս տարվա բյուջեով 2020 թվականի համեմատ կապիտալ ծախսեր նեապես կրճատվել են։ Ու հա, ու ինչնա հետաքրքիր, մենք այսօր արդեն փետրվարի 2-ին ենք, 3-ն ենք,
հետևարի 2-ին 3 կառավարությունը արդեն այս 8 միլիարդը դարձավ 8 միլիարդ 750 միլիոն, որովհետև արդեն հունվարի վերջին թողարկեցին Եվրոպարտատոմսեր, ու այդ պարտատոմ, այո, ու պարտքը ավելացել է արդեն։ Ու դա բնական է, որովհետև ծախսերը պետք է իրականացվեն, ան որում առաջի երամսյակը տնտեսական ցիկլերի տեսանկյունից մշտապես Հայաստանում ավելի пассив է եղել տնտեսական ակտիվության առումով եւ բնականաբար նաեւ հարկերի հավաքագրումը առաջի երամսյակը միշտ բնական ավելի ցածր է որպես կանոն առաջի երամսյակում դու պետք է ունենաս պաշարներ իրացվելության կոնկրետ փողի որպեսզի վճարումներն անես պարտավորությունները բյուջեի կատարես հետ մնացած ամիսներին արդեն հարկահավաքման այդ ռեժիմը ընկնում է հունի մեջ եւ տեղն ես դնում այդ պահուստը, բայց իրականում առաջի երամսյակում կային ռիսկեր եւ այդ թողարկումը հենց հունվարին իրականացվեց, որպեսզի նման ռիսկեր չլինի չվճարումների նկատի ունեմ ու ակնհայտ է, որ կարճաժամկետ խնդիր այսօր լուծել է կառավարությունը։ Ես չեմ կարծում, որ ամենայն դեպս 21 թվականին, եթե չլինի կրկին ինչ-որ մի մեծ շոկ, իրանք չկարողանան վճարել աշխատավարձ թոշակ, որտեվ 750 միլիոն դոլար արդեն հունվարին ստացել են, ու պետք է որ կարճաժամկետում դա ապահովեն։ Բայց կրկին այնպիսի ցուցանիշ ենք մենք ստանալու տարվա վերջ, ու սա կրկին եմ խոսում, սա Արժույթի միջազգային հիմնադրամի մեր երկրի մասին պաշտոնական վերջի փաստաթղթից է վերցված։ Կրկին հեռուստադիտողի համար համեմատության համար նշեմ, որ պետական բյուջեի մեջ 21 թվականի 195 միլիարդ դրամ նախատեսված է պետական պարտքի կառավարման համար, սպասարկման համար, դա նշանակում է պարտքի տոկոսների եւ մայր գումարի մարում, եւ համեմատության համար նշենք, որ գործող իշխանությունները այս տարվա բյուջեով բանակի համար նախատեսել են 300 միլիարդ դրամ, նաեւ նշեմ, որ չնայած այս ծանր իրավիճակին 2021 թվականի բյուջեով 18 միլիարդ 825 միլիոն դրամ պարգևավճար է նախատեսված, ինչը նախորդ տարվանից ավելին է 21%-ով։ Տնտեսությունը գահավիժում է, տնտեսագետները տնտեսական կոլապս, խոր ճգնաժամ են կանխատեսում, բայց իշխանությունների գործողությունները որքանով են համահունչ։ Մենք խոսեցինք կորոնավիրուսի մասին, մենք խոսեցինք պատերազմի հետևանքների մասին, ի դեպ իշխանություններն էլ հիմա որևէ հարց երբ որ բարձրացնում են, ասում են, որ այդ ամեն ինչը, այս ճգնաժամը պայմանավորված է այդ երկու ճգնաժամերով, հա, այդ երևույթներով, դաժան երևույթներով, այո, կա դրա ազդեցությունը, բայց դրանից առաջ էլ, պարոն Սարգսյան, տնտեսությունը ուներ լուրջ խնդիրներ, հեղափոխություններ եղել, սպասումներ էին առաջացել, ինչպես նշեցիք, հասարակության մոտով ներդրումներ գրեթե զրո, չկա, ինչու՞։ Այ ներդրումների թեման ընդհանրապես շատ մի կողմից ցավոտ է ցանկացած իշխանության համար, մյուս կողմից ինքը տարբեր հարթություններ ունի։ Ընդհանրապես առաջի հարթությունը աշխարհը, ինչ վիճակում է աշխարհում, վերջի հատկապես 10-12 տարիներին օտարերկրյա այսպես կոչված ներդրումները մեծ մասը կենտրոնացել է ԱՄՆ Չինաստան, անգամ Եվրոպա չէ։ Մնացած բոլոր զարգացող երկրներին միասին վերցրած կարա 5%-ից պակաս լինի համաշխարհային բոլոր ներդրումներին, ու բնական է առաջ շատ ավելի շատ էր, հիմա շատ ավելի քիչ է, մարդիկ ներդրումներ են անում այնտեղ, որտեղ կոմֆորտը ավելի շատ է, ու զարգացող երկրների միջև սրվել է վերջի 10-15 տարիներին այդ մրցակցությունը, այդ վերջի այդ փոքր կտորը, որ մնացել է ներդրումների 5%, ում ավելի շատ կհասնի, ու սա մի գործոն։ Երկրորդը, որ մենք այդ մրցակցության մեջ ակնհայտորեն տարվել ենք, չենք կարողացել ավելի շատ տեսակարարք շիղ վերցնել, քան այլ երկրները, եւ այո, այս տարիների ընթացքում հատկապես վերջի 2-3 տարիներին, չնայած թվում էր, որ սպասումները դրական են, մարդիկ պետք է որ հավատան, բայց արի ուտես, որ բիզնես այն ու ամենայնիվ այդ ներդրումները չիրականացրեց։ Վերջի վերջո ներդրում անողը դա չինովնիկ չի, պետական պաշտոնյա չի, ներդրում անողը մի գործարար է, որը ունի իր պատկերացումները եւ ընկալումները, թե ինչպիսի միջավայրում է ինքը ներդրում անելու, եւ որոշումը կայացնում է
ըստ էության երկու գործոնի հիման վրա։ Առաջի գործոն ինքը ստանալու է շահույթ, թե ոչ, եւ այդ շահույթը իրան բավարար է, թե ոչ։ Եվ երկրորդը արդյոք իր կատարված ներդրումները ինչ կան ռիսկայնություն, ռիսկային կլինեն։ Ասել այս երկու գործոնի համակցությունը իրականում չափազանց կարևոր է։ Այս գրաֆիկը սա կոչվում է կապիտալ ներդրումներ Հայաստանում, որպես ՀՆԱ-ում տոկոս։ Վերցել եմ 92 թվականից մինչև 19 թվական։ Փոխենք գրաֆիկը։ Հա, ունույնը այս հաջորդ գրաֆիկում վերևը պատկերված է օտարերկրյա ուղղակի ներդրումները կրկին 93 թվականից, տեսեք, ինչ ցածր է։ Հետո բարձանում է 2000-ները, հիմա տենց իջնում է։ Եվ այս կապիտալ ներդրումները ասում են 90-ականներին ենք հասնում։ 90-ականների վիճակի ենք հասնում։ Մենք 93-ի վիճակում ենք։ Սա կապիտալ ներդրումներն են։ Կապիտալ ներդրումները շատերը խոսում են, հա, կառավարությունը կապիտալ ծախս չի արել։ Կապիտալ ծախսը այս ամբողջի 10-20%-ն է։ Սա ինչ-որ չինովնիկներն են որոշում։ Մնացածը դա մասնավորի ներդրումն է։ Նոր կրկնում եմ, նոր, ասենք, ինչ-որ շարժակազմ, նոր պահեստային տնտեսություն, նոր մի արտադրամաս, հոսքագից, կարևոր չի։ Սա ցույց է տալի, ինչքան են ծախսել մեր տնտեսվարողները կապիտալ ներդրումների վրա։ Ընդհանրապես զարգացած երկրների համար, ասենք ԱՄՆ կամ Գերմանիա, եթե կապիտալ ներդրումները 17-20%-ի մակարդակի են, դա համարվում է շատ լավ։ Այսինքն իրենք ստեղծում են պոտենցիալ, որ հաջորդ տարիներին այդ նոր սարքավորման վրա իրենց աշխատողները կստեղծեն նոր աշխատատեղեր եւ այդ աշխատողները կարտադրեն ինչ-որ մի նոր բան։ Զարգացող երկրների համար, ի տարբերություն զարգացածի, 20%-ը դա մինիմումն է։ Այստեղ մի հատ գիծ եմ քաշել, այսինքն կապուտ։ Այդ 20%-ը, սա մինիմումն է։ Եթե դու ունես 20%, դու զրո ես աճելու։ Մի պլյուս 1, պլյուս 2, մինուս 1, յոլա ես գնալու։ Դու իրականում զարգացած երկրները, որոնք ունեն բարձր տնտեսական աճեր, խոսքը գնում է երկարաժամկետ աճի, ոչ թե մի տարի բարձրացանք, ոնց որ 2019-ին ենք, հետո ընկանք։ Պետք է ունենան 30%, 35, 36։ Դուք նայում եք, որ այո, 90-ականներին այսպիսին էր վիճակը, հետո սա 2000, 2010-ները, ու այդտեղ արդեն իջել ենք մենք 20 թվականը, հասել ենք 17.5%, եւ կրկին ըստ պաշտոնական թվերի ծրագրավորվում է կանխատեսումը, որ 21-ին այս տարի էլ ավելի ճիշտ ենք 16.4, այսինքն մասնավորները շարունակում են նվազեցնել այն ներդրումները, կապիտալ իրենց, որը ոչ իրենց կապիտալ ներդրում շարունակում են նվազեցնել։ Հուսա խոսում է, կրկին եմ ասում, երկու բանի մասին, ինչքան իրանք շահույթ են ակնկալում, իսկ ամենայն հավանականությամբ չեն ակնկալում կամ քիչ են ակնկալում, եւ ինչ ռիսկայինություն կա սպասումները կապիտալ ներդրումների համար մասնավորի չափազանց կարեւոր է։ Ու կա մի թեմա, որը որ ես շատ եմ սիրում խոսալ, ով որ մասնագիտական առումով իմ հետ շփվում է ավելի հաճախ, դա վերաբերվում է շահութաբերությանը, բիզնեսի։ Ես այսօր մասնավոր հատվածում եմ, շատ վաղուց արդեն աշխատում։ Ու շահութաբերությունը առանցքային էլեմենտ է բիզնեսի համար որոշում կայացնելու առումով։ Եթե ես ունեմ շահույթ, ես այդ ներդրումը չեմ անելու։ Մենք այսօր այնպես է ձևավորվել իրավիճակը, ընդ որում ես հիմա չեմ խոսում 1-2 տարվա խնդրի մասին, բայց ինքը սրվում է, որ մեր սեկտոր առ սեկտոր տնտեսության շահութաբերությունները նվազել են, հասել են 0, որոշները վնաս են։ Ասենք, եթե մենք վերցնենք Telecom-ը, մեզ ոչ ոք դա շատ չնկատեց, չնայած դա պետք է որ ցավալի լիներ ցանկացած բանական մարդու համար, որ օրինակ Beeline-ը գնաց, Beeline-ը խոշորագույն Telecom կորպորացիան այսօր վաճառեց եւ գնաց։ Ինչու Beeline-ը այդպեսի որոշում կայացրեց։ Նման որոշումների հետևը շատ պրագմատիկ բիզնես հաշվարկներ են։ Beeline-ը ամեն տարի, եթե դուք նայեք տարիների պատմությունը, սկզբից ուներ 20%-ի շահութաբերություն, հետո իջավ 17, հետո իջավ 8, հետո իջավ անգամ վնաս, ու ակնհայտ է, որ նման տեղ, որ շուկայում, որտեղ ինքը չունի սպասում, որ ձևավորելու շահույթ, ինքը թողնում գնում է այդ շուկայից։ Ընդ որում խոսքը միայն Beeline-ին չի վերաբերում, նույն MTS-ում
37%-ից շահութաբերությունը, եթե չեմ սխալվում, իջել է 8%. Ես ձեզ վստահեցնում եմ, որ բիզնես որոշումները պետք է բիզնեսը կայացնի։ Ու նույնը շատ ունենք սեգմենտներ։ Պարոն Սարգսյան, թույլ տվեք մի բան էլ, հա, տեսեք, մենք տեսանք արտաքին ներդրողների պատկերը այս տարիների կտրվածքով։ Իշխանապողությունից հետո Նիկոլ Փաշինյանը, այսպես ասած, պատերազմ հայտարարեց նախկինների դեմ, բիզնեսի դեմ, հա, բիզնես ընկերությունների դեմ, հա, որ պետք է մուծվեն, բանը վերեն վերադարձնեն պետությանը, սկսվեց ինչ որ պոպուլիստ քաղաքականություն վարվել, մարդիկ նույնիսկ պատկերացրեք կային մարդիկ, որոնք հավատացել էին, որ հիմա ինչ որ մեկից եթե խլում են ունեցվածքը, ապա բերելու են բաժանեն քաղաքացիներին եւ այլն, այսպեսի ականջահաճո հայտարարություններ արվեցին ընկերությունների դեմ, ամուլսարի հարցը մնաց այդպես էլ օթից կախված, ընդ որում խոշոր ներդրող սանիտեկը, որ դրսի ներդրումային ընկերություններ երկու տարի է քաշքշուկների մեջ է, հետապնդումների մեջ է, քնչական մարմինների, դատախազության, դատականացյալների կողմից էլի կան ընկերություններ, ես հիմա այս երկուսին, հա, մտաբերեցի։ Սա այս Փաշինյանի այս հայտարարությունները բիզնեսի մասնավորի դեմ, առհասարակ հակակոռուպցիայի դեմ պայքարի քողի տակ եւ այս ընկերությունները դրսի ներդրումային ընկերությունների գործունեության դադարեցումը փաստացի, սա ի՞նչ է նշանակում, այս ազդակները արդյոք չեն անդրադառնում հենց բիզնես միջավայրի վրա, ներդրողները ի վերջո նման դեպքերով են, չէ՞, առաջնորդվում հիմա նույն Beeline-ը, որ վաճառեց, նպատակահարմար չգտավ, Beeline-ի պես ընկերությունները այս պահի վերլուծությամբ չեն առաջնորդվում, նրանք նաև մի քանի տարիների կտրվածքով են, չէ՞, ի վերջո իրենց վերջնական որոշումները կայացնում։ Հիմա այս ամեն ինչը ի վերջո իր հետևանք ունեցավ եւ ուր կարող է հասնել։ Դա իմ ասած երկրորդ էլեմենտն է, ռիսկայնությունը։ Առաջին ասացի շահույթ, երկրորդը ռիսկայնություն, այո։ Ոչ մի բիզնես ոչ թե չի հանդուրժի, բիզնեսը ընդհանրապես բիզնեսի համար վախը ընդհանրապես ամենափոքր բաներից վախենալը, չակերտներում, ցնցումներից, անգամ ամենափոքր, շատ արագ է տեղ ունենում, կապիտալը չի սիրում աղմուկ, կապիտալը սիրում է, որ լինի ամեն ինչ կանխատեսելի, սահուն ու հասկանալի, որոշակյություն, այո, ամենակարևորը, չկա այդպիսի բիզնես, որը որ քաղաքական նկատառումներից ելնելով որոշումներ է կայացնում, դա կարա լինի գործոն 3-րդ, 4-րդ, 5-րդ, այսինքն իրան խնդրեն, որ այստեղ ներդրում անի կամ խնդրեն, որ չանի, ես էդի նկատի ունեմ, այսինքն առաջի էլեմենտը ինքը այդտեղից շահույթ կստանա, թե ոչ, իր ներդրումը վտանգված կլինի, թե վտանգված չի լինի, ու բիզնեսի համար չափազանց վարկագծի մեջ ընդհանրապես դա կոմպրոմիս ձևավորելն է ցանկացած օպոնենտի հետ, լինի դա պետություն, մեկ այլ պարտներ, եթե դիմացինը ոչ թե կոմպրոմիս է իրան առաջարկում ինչ որ խնդրի շուրջ, այլ միանգամից պատերազմ տապոր, այսպես ասած, այո, բիզնեսը միանգամից ձեռքերը բարձրացնում է ու շատ արագ քվեարկում է ոդքով, շնորհակալություն ստեսյուն, այո, որովհետև բոլորս հասկանում ենք շատ լավ, որ դու չես կարող պատերազմել պետության դեմ, կարևոր չի այդ պետությունը ինչպիսին է, թույլ է, ուժեղ է, ավատն է, լավն է, ու բիզնեսը այդպիսի նպատակներ չունի, բիզնեսը ունի մի նպատակ, գեներացնել շահույթ ու խաղաղ ապրել, եթե այդ խաղաղ ապրելը չի ստացվում, առաջանում այն երևույթները, որ դուք ասացիք, ցավոք սրտի։ Խոսենք ուրեմն եվրոբոնդերի հետ կապված, հա, հարցերի շուրջ, հա, ինչպես դուք նշեցիք, պետական պատկա ավելացել է 750 միլիոնով։ Իդեպ որոշ տնտեսագետներ նկատել են, որ երեկվանից, երբ որ թողարկվել է, արդեն ինչ-որ 180 միլիոնը տեսանելի չէ, դուք նկատել եք նման բան, թե ոչ։ Այո, ես էլ եմ նկատել, որ համենայն դեպս այդ օրը շուրջ երևի թե 100 միլիարդ դրամ պետական բյուջեն ծախս է արել, նպատակը չգիտեմ, չեմ կարող ասել, բայց 180 միլիարդ դրամ կառավարության հաշվից դուրս է եկել, 100 միլիարդ դրամ, երևի 180-190 դուրս է եկել, այո, նպատակը եւ այլն չգիտեմ ինչի վրա են ծախսել, դա չի երևում։ Լավ, իսկ որքանով էր նպատակահարմար այս պահին եվրոբոնդերի հերթական տեղաբաշխումը, չկային ավելի էժան փող ձեռք բերելու հնարավորություններ, վարկեր, ի վերջո կան երկրներ, որ առաջարկում էին
aveli e jan varker, inchu hima? Ես դա չեմ կարող ասել, վստահ եմ, որ այդ որոշումը որ կայացել են, երևի ամենացածր տոկոսը դա եղել, եւ ցավալ գին համակցության մասին եմ խոսում, այդ առումով ես ինչ որ խնդիրներ չեմ տեսնում, իրականում ինքը որպես գործարք, այդ թողարկումը վատ գործարք չի, կարելի ասել անգամ լավ գործարք է, որովհետեւ պետք է խոստովանել, որ նման տոկոսադրույք 3% 3,875,000-երորդական տոկոսադրույք, ինքը ցածր տոկոս է մեր ռեգիոնի երկրների համար, երևի 13 թվականից այս կողմ նման տոկոսով տեղաբաշխում Կովկասի ոչ մի երկիր չի արել, այդ առումով ինքը սկզբունքորեն վատ գործարք չի, բայց մյուս կողմից դրանով շատ ոգևորվել պետք չէ, որովհետև իրականում պետք է դու տեսնես, թե այդ թողարկումը համաշխարհային ինչ կոնտեքստում է տեղի ունենում շուկաների կոնյուկտուրայի առումով։ Սկսած տարադրամի փոխարժեքի։ Չէ, ինչի նկատի ունեմ, աշխարհում տոկոսադրույքները զրո են։ Եվ եթե ինչ-որ մեկտեղ ունես ներդրման հնարավորություն մի քիչ անգամ բարձր ռիսկով 3-4%, դա արդեն համարվում է բարձր տոկոս։ Ինչ 10 տարի առաջ 7-8% էր համարվում բարձր, այսօր 3-4%-ը։ Այսինքն համաշխարհային տոկոսադրույքները այնքան են իջել, որ մեզ թվում է, որ շատ ծածր տոկոս է, ինչը նորմալ է, իսկապես ծածր տոկոս է, բայց մյուս կողմից համաշխարհային կոնտեքստում ինքը այդքան էլ ծածր չէ։ Մի համեմատություն անեմ, որպես կանոն մեզ վերջի 15 տարիների ընթացքում 20 համեմատել են միշտ Սերբիայի հետ, նմանատիպ փոքր երկիր, պրոբլեմներ, պատերազմների մեջ ներգրաված, Բեռն վտանգավորության տեսանկյունից ամեն ինչի, այնտեղ այնպես չի, որ կոռուպցիան շատ ծածր է, այնպես չի, որ այնտեղ ամեն ինչ սպիտակ պուպուշ է, ու մեզ միշտ այնպես համեմատել են որպես փոքր զարգացող երկիր, կառուցվածքային ինչ-ինչ խնդիրներով շատ նման երկրներ ենք, մեր ռեյտինգը նույնն է այդ երկրի հետ։ Հասկանում եմ, որ դա Եվրոպայում է գտնվում, մենք Եվրոպայում չենք, բայց իրենց օրինակ տոկոսադրույքը նոյեմբերին իրենք թողարկել են 2.3 էր։ Էլի ավելի շահեկան։ Որպես հասկանալի լինի, որպես կանոն մենք 0.3, գուցե 0.5, լավ, 0.7% պետք է ավել լինեինք, քան Սերբիան, ասենք 3-ի մոտ, 3-ի 1-ի, մենք 3.8-ի ենք, այսինքն 1.5%-ով ավել, քան Սերբիան։ Կրկին եմ ասում, իրանք Եվրոպայում են, մենք ոչ, բայց մենք շատ համեմատելի եւ համադրելի երկրներ ենք, այնպես որ մի կողմից շատ լավ գործարք է, լավ տոկոս է, այո, ցածր է մեր պատմականորեն մեր համար, ու մեր մասնագետները համապատասխան ֆինանսների նախարարությունում իրենց գործը արել են այնպես, ինչ որ կան, բայց համեմատության մեջ դա իսկ դրա մի արժեր զրկման հետևանքով դրա իրական արժեքի աճի ռիսկ կա, չկա։ Դե իհարկե, ինչքան արժե զրկվում է դրամը, այդքան պետական պարտքը ավտոմատ դրամով ավելանում է, որտեղ մենք վերջիվերջով գեներացնում ենք եկամուտները դրամով։ Այո։ Հիմա դուք տեսնում եք, որ կառավարությունը ինչ որ քայլեր այդ ուղղությամբ անում է կամ մտածում է գոնե այդ ուղղությամբ։ Չգիտեմ։ Չգիտեմ թե չէ։ Ես չգիտեմ ինչ են մտածում կամ ինչ են անում, ես որևէ բան չեմ տեսնում, ճիշտ ասած։ Այսինքն որևէ բանը որն է, պետք է իրականացվեն ինչ-որ քայլեր տնտեսության կառուցվածքը փոխելու առումով, եկամուտները գեներացնելու առումով, ծախսերը ավելի նպատակային դարձնելու առումով, ես այդպես, որ ասեմ լուրջ ինչ-որ կամ ոչ միայն լուրջ, մեծ փոփոխություններ ստեյության չեմ տեսնում, ֆինտի ներցայով գնում ենք։ Պարոն Սարգսյան, որպես ֆինանսների նախկին նախարարի եմ հարցնում, անցյալ տարի 2 եւ ավելի անգամ բյուջեն փոփոխության ենթարկվեց։ Ավելին, կառավարության նիստերում հարցերի 80%-ից ավելին չի զեկուցվում, փակ են անցկացնում կառավարության նիստերը, 1-2 ինչ որ հարցեր սիմվոլիկ, օրինակ ասենք հարկատուի օր, բաղը կարող է լինի ակցիզ վճարողի օր, հա, այսպես կարող են տոներ ավելացնել, նման հարցերը զեկուցվում է, որ կառավարությունը որոշել է հարկատուի օր նշել տոնացույցում։ Բայց կարևորագույն հարցերը մեկ էլ հանկարծ իմանում ենք, որ ահա այսքան միլիոն դրամի գումար հատկացվեց այս ինչին, բայց չենք հասկանում ինչի համար, այդ հարցերը չեն զեկուցվում։
Եվ նաև կառավարությունը մի որոշում կայացրեց, որ այսուհետ այդ փոփոխությունները անելու են կառավարության նիստով եւ ոչ թե ազգային ժողովով։ Բյուջեի այդ չափ փոփոխությունները ինչ հետևանք է ունենում։ Ես չեմ հիշում նախկինում, որ նման փոփոխությունների ենթարկվել բյուջե, բայց այդ ծավալով ես հիմա մի քիչ դժվար է ինձ համեմատել, բայց բավական հաճախ եղել են միշտել, ես քան հաճախականության կամ փոփոխությունների ծավալի մեջ շատ բան չեմ նկատել, բայց այդ թափանցիկության էլեմենտի առումով, այսինքն թե ուր են գնում այդ ծախսերը կամ ինչու են այդ ծախսերը անում, այստեղ իսկապես ինչ-որ ետնահանջ, ինչ-որ աստիճանի կա, ինչ-որ շատ էլեմենտար բաներից կարող եմ խոսալ, ճիշտ ասած անգամ զարմանում էի, իսկապես մեր լրագրողները չեն նկատում նման հետ, օրինակ կար առաջ յուրաքանչյուր պետական բյուջեի ծախսերը, յուրաքանչյուր դու կարող էիր տեսնել, չկա հիմա, էջը կա, մտնում ես, չի աշխատում, էջը կա, նայել եմ, բայց չի աշխատում, ընդվորում վստահ եմ, որ ոչ թե ինչ-որ մեկը անենց չարամտորեն որոշել է դա չհրապարակել, այլ ինչ-որ մեկը պարզապես մոռացել է կամ տեխնիկը ինչ-որ մի բան չի արել են, վստահ եմ, որտեվ ես նայում եմ, թե ինչ տիպի սխալ է տալիս ինտերնետ էջը այդ, այսինքն այնտեղ ոչ ոք չի նայում, ուշադրություն չի դարձնում, բայց ամենայն հավանականությամբ պահանջարկել երևի չկա դրա համար ուշադրություն չեն, դրա համար էի զարմանում, հետաքրքիր մեր լրագրողները չեն նկատում, որ դա չի աշխատելու, մի քանի օր առաջ ուրիշ բան էի որոնում, առաջ հրապարակվում էին ցանկերը այսպես կոչված, օրինակ ցանկ կար, թե ամեն երամշակը մեկ էր, տարին մեկ էր, թարմացվում էր ցանկը, ով ինչ լիցենզիա ունի հանքարդյունաբերության գծով, բոլոր լիցենզիաները հնարավոր է, ով ինչ ստացել է կար, այդ ցանկը ոնց որ թե 17 թվականից, այսինքն 18-ից հետո չի, վերջինը 17 է, 18-ին, 19-ին, 20-ին չի թարմացվել, այտենց 5 ցանկ է, կար օրինակ, որ կառավարությունը սուբսիդավորում է ինչ-որ վարկեր, անուն առանուն թե ում են սուբսիդավորել, ընկերություն առ ընկերություն, եւ ինչքան գումար է ստացել կամ ինչ ֆիզ անց անգամ ստացել է, այդտեղ կար ցանկերը, այնպես չի թարմացվել, չեմ կարծում, որ դա այնպես հատուկ արված է, բայց փաստ է, այսինքն թափանցիկության ինչ-որ գորուստ այն ամենայնիվ պետք է արձանագրել, որ կա, եւ նաեւ բացատրությունների մեջ ինչու այս ծախսը այսպես եւ ոչ թե այն ծախսը այնպես, այդ մասով այո։ Կառավարության որոշումներին հիմնականում այսպես կծկտուր լրագրողները կարողանում են ինչ-որ ինֆորմացիա կորզել, շատ հաճախ կառավարության կամ առանձին նախարարությունների ուղարկված հարցերի պատասխաններ չեն ստանում ամիսներով, ի դեպ կամ կարող է ասենք անընդհատ երկարաձգեն պատասխանելու ժամկետները եւ ոչինչ չասող պատասխան տան, ասենք մեկ տողանոց, այսպիսի իրավիճակ է, չեք կարծում, որ այս ամեն ինչով, ինչպես բանակցությունների մասին Ղարաբաղյան հիմնահարցի, բանակցությունների մասին, երբ որ պատերազմի օրերին եւ դրանից առաջ հարց էին ուղում Նիկոլ Փաշինյանին, ասում էր, ինչ ուզում բանակցում ենք, դուք չպետք է ասեք, թե ես ինչ բանակցեմ, հիմա նույնը կառավարության աշխատանքն է ստացվում, ինչ ուզում գումար են դուրս գրում, պարգևավճար են տալիս եւ այլն, այս իրավիճակում պարգևավճար տալը, ընդ որում բյուջեյում նման չափով պարգևավճարների համար հատկացում անելը նախորդ տարվա համեմատել բավական շատ, սա ինչի մասին է խոսում, չեն հասկանում ինչ է տեղի ունենում տնտեսության մեջ, չէ, չգիտեմ, ինչի արդյունք է սա։ Դուք հիմա տալիս եք մարդիկ խնայողությունների ռեժիմի են, չէ՞ անցնում, մարդկանց հորդորում են, տնտեսագետներն ասում են, էկոնոմ ռեժիմի մեջ մտեք, հարգելի ժողովուրդ, ձգեք ձեր գոտիները, իսկ կառավարությունը ոչ թե գոտիները ձգում են թակարակը, փորը լայնացել է եւ գոտին է լայնացնում։ Դուք հիմա տալիս եք այդ հարցը մի անձնավորությանը, որը որ ես եզակի բացառություն է մեր ընկերների շրջապատների մեջ, որ համարում է, որ այդ պարգևավճարները վատ բան չեն, ճիշտ ասած, եւ պրոբլեմը ինձ համար իրականում այդ պարգևավճար բաժանել չբաժանելու մեջ չի, որովհետեւ եթե պետք է մարդուն վճարել իր աշխատանքի համար ավելի բարձր ու շուկայի գին ավելի բարձր, այդպես էլ պետք է լինի, արդեն երևի իմ վրա ազդել է, որ ես 7 տարի է մասնավորում եմ աշխատում, դրա համար ես այդպիսի որպես կանոն վերաբերմունք բացասական չունեմ, բայց կա մի հետաքրքիր էլեմենտ, որը որ
ոչ ոք չի ուզում նկատի կամ չգիտի, ամենայն հավանականությամբ չգիտի։ Առաջ խոսքը գնում է մինչև ես լավ չեմ հիշի հիմա 16 թվականը, գուցե կարող է 15 թվականը, մոտավորապես եմ ասում։ Օրենսդրությունը մեր հետևյալ կերպ էր, որ կան սանդղակներ պետ ծառայողների, աշխատավարձ այսպիսին է, եւ այո, ղեկավարը ըստ իր հայեցողությամբ, եթե կա բյուջեում համապատասխան հատկացումներ եւ նախատեսված ֆինանսավորում, կարող է ինչ-ի սկզբունքներից ելնելով վճարել պարգևավճարներ եւ այլն եւ այլն։ Եթե չեմ սխալվում, տամ 15 կամ 16 թվականին օրենսդրությունը արվել է փոփոխություն, որը իմպերատիվ կերպով արգելել է ինչ որ գումարից ավել 30% կամ 60% ավել վճարել այդ պարգևատրոնները, եւ եթե հիմա վճարում են, ինչքան գիտեմ, այդ դրույթը չի փոխվել, եթե վճարում են արդեն անգամներ ավել, այդ դա արդեն օրենքի խախտում է։ Այդ մասով ես ունեմ discomfort, բայց որ վճարում են մարդկանց, այդտեղ ես շատ մեծ պրոբլեմ չեմ տեսնում։ Բայց ես ուզում եմ ձեր հարցի մեկ այլ ասպեկտի անդրադառնալ։ Գիտեք, այդ որ դուք ասում եք, այդ օրինակները վերում եք, սա չեն տալիս, նա չեն ասում, 20-ը չեն պատասխանում, ես ինչ բան, ինչպես ես եմ ասում, հա, ինտերնետում չեն հրապարակում, ուզում եմ լինել լավատես, ինձ թվում է, քանի որ ես նաև 18 տարվա բյուրոկրատ եմ եղել, ինձ թվում է, որ մեր բյուրոկրատիան կամ այդ ծառայողները պարզապես անցել են ինձ ռեժիմի աշխատանքի, իրենք չեն աշխատում, գալիս են գործի, ինչ-որ բաներ անում են։ Ինչու է այդպես։ Դա մարդկանց երևի վերաբերմունքից է, կամ չգիտեմ, կամ աշխատացնելուց է, դժվար է ինձ ասել, բայց այդ ամեն ինչը, այդ երևույթը շատ վատ հետևանքներ է առաջացնում նաև ամենօրյա մեր կյանքի վրա։ Ես մի հարց եմ, եթե ձեր դուք լինեիք փոխնախարար կամ վարչության պետ, պարոն Սարգսյան, եւ ձեր ղեկավարը նախարար նշանակին մեկին, ով չգիտի առհասարակ ինչ է տնտեսությունը, ինքը միգուցե ինչ որ մասնավոր ընկերություն լավ վատ աշխատացրել է, հա, միգուցե, չգիտենք, ընդվորում շատ կասկած խոսք, օրինակ Քերոփյանի մասին, հա, նրա նշանակ նախարար ունի մի ընկերություն, որը ասում են մեծ պարտքեր ունի ռեստորաններին, սրճարաններին, հա, կասկածելի բիզնես պատմություն ունի ժամանակին, հաջողության, այսպես ասած, success story քիչ ունի, միակը դա է, ոնց որ թե, եւ այլն, եւ եկել է ինքը ինչ որ հայտարություններ է անում ամպագորգոր, թե Հայաստանում, թե Իրանում, թե չգիտեմ, հա, ասենք օրինակ, որ միլիարդների հասնող ներդրումներ պետք է անեն։ Կներեք, որպես ասենք մասնագետ, դուք լուրջ կվերաբերվեք ձեր ղեկավարի այլևս որևէ հրահանգի, որևէ հանձնարարության։ Ձեր հարցը ընդհանրում է էմոցիա, որը ես չեմ սիրում, բայց ես թողնելով այդ օրինակը մի կողք, ուզում եմ մեկ այլ մի քանի օրինակներ բերել, որոնք իմ կարծիքով ցույց են տալի այն թափթփվածությունը, որ այսօր կա բոլոր աստիճաններում պետական կառավարման։ Ասենք էլեմենտար բանից եմ հիմա ասում։ Տարիներ, ես ասեմ 5 տարի, դուք ասեք 10 տարի, այդ ավտոմեքենաների գույքահարկը, այդ բազան, թե ով ինչ պարտք է եղել է ինտերնետում, կա պետական կայք, որի միջոցով դու կարող ես հենց վճարել, այդ բազան հասանելի է եղել բոլոր բանկերին, մարդը ուզեցել է իր այսպես կոչված ավտոմեքենայի այդ ցեխաս մոտոր կոչված անցնել, մտել է գույքարկը, վճարել է բանկում, իր թուղթը վերցել, գնացել է։ Թվում է, թե կովիդ շփումներ պետք է քիչ լինեն, լավ է, որ այդ բազան կա էլեկտրոնային հարթակում, պետք է այն մոբայլով անել, ինտերնետով անել, քիչ շփումներ լինի։ Արդեն մի ամսից ավել է այդ բազան անհասանելի է բոլորի համար, ոչ թե բանկերի, այլ նաև այդ պետական միասնական կայքի համար, ամբողջ երկիրը, ուրեմն ստիպված է իր ցեխաս մոտոր անելու համար մի հատ գնալ թաղապետարան, վերցնել հերթերի մեջ կանգնելով այս պանդեմիայի նաև պայմաններին, վերցնել այդ տեղեկանքը, հետո գնալ բանկ, վճարումն անել, հետո մի հատ էլ գալ, մի հատ էլ զոհական այդ տեղեկանքը վերցնել, այդ բազաները խառնաշփոթ են, սա էլեմենտար, ըն ռուսների ասած ռազգիլդյայստվ, սա թափթփվածությունն է, որը ոնց էլեմենտար է, կա ավելի լուրջ թափթփվածություններ, որոնք շատ ավելի թանկ են նստում, սա մենք չենք նկատում, որ մեր թանկ են նստում, բայց իրականում
մարդկանց քանակը ներգրաված, իհարկե թանկ է նստում տնտեսության համար։ Ասենք սանիտեկի օրինակը։ Ես չեմ ուզում հիմա քննարկել սանիտեկը լավն է, վատն է, ճիշտ արեցին իրան հանեցին, սխալ արեցին, ենթադրենք ամեն ինչ ճիշտ արեցին, սանիտեկն էլ վատն է, վատ է մաքրում, աղբա պետք է իրան հանել։ Բայց անգամ նման որոշումները իրագործելը կայացնելը չէ, ինչպես դա իրագործել, խելքովը պետք անել, ինչ են դա նշանակում։ Դու գործ ունես մասնավորի հետ, որը իր շահերի և իր փողի համար պայքարելու է, կատաղի է պայքարելու կոդը։ Միջազգային ատյաններ ունես։ Կապչուր ինչ, դու պետք է դա հաշվի առնես, դու չես կարող հրի կոպալի, կներեք արտահայտությանս անասել, իսկ ես վրնդում եմ, դու պետք այդ նույն բան, եթե տենց խնդիր ունես, անես շատ ավելի գրագետ։ Հիմա պատկերացրեք, սանիտեկը դիմել է միջազգային արբիտրաժ ու բոլոր մասնագետների կարծիքով, ովքեր այդ գործը նայել են, բոլոր, ինքը հաղթելու է, 24-26 միլիոն, եթե չեմ սխալում, հայցի գումարն է, ինքը հաղթելու է, ու վճարել են կեսը դուք, բայց ինչու, որովհետև, օրինակ կետերից մեկ այդ, շատ պարզ կետա, ինքը ասում է, դուք ինձ ոչ թե հանել եք նրա համար, որ ես վատ եմ աղբա հավաքել, այլ հանել եք, որովհետև ուզեցել եք ինձ հանել, ինձ արտաքսել և այլն։ Սանիտեկը խնդիր էր բարձրացնում, այլևս ես այս գումարով, օրինակ, չեմ կարող աղբա հավաքել, պետք է 20%-ով ավելացնել։ Ոչ ոք ուշադրություն չի դարձնում այդ ֆորմալ նամակներին, որ այդ ընկերությունը գրում է, իսկ իր ամեն գրած նամակ, անգամ բարև ձեզը, միայն մի նպատակ ունի, իրավաբանի համար այդ ֆայլի մեջ հիմք ստեղծել։ Անցնում է ժամանակ, հիմա բոլորը ոնց որ թե չգիտեմ ինչ կանով է, ես չէ, բայց շատերը ասում են, տեսեք ինչ լավ է, աղբահանություն կա, ոչ ոք չի նկատում, որ այս աղբահանության հիմնարկը 20% ավելի գումար է հիմա ստանում։ Հիմա նույն սանիտեկը ցանկացած դատան ասել է, ես խնդրում եի 20% ավել, ինձ չտվեցին, նայեք, կողքինին են տվել։ Ստացվեց խտրական։ Այսինքն կարևորել չի ինքը, ճիշտ է, այո, այսինքն կարևորել չի, սանիտեկը ճիշտ էր, սխալ էր, կարևոր է, որ այս թափթփված իմ կարծիքով ոչ պրոֆեսիոնալ, ոչ կոմպետենտ աշխատանքի արդյունքով, հիմա ես ու դուք, չգիտեմ, մի տարի հետո, երեք տարի հետո, երբ որ իրանք այդ դատը կրեն, վճարելու ենք։ Ու նմանատիպ, ես դրա անվանում եմ թափթփված աշխատանք, այսօր համատարած է։ Չի խեղեմ կլինի հարգել օրոստատիտով, Դավիթ Սարգսյանը չի սիրում էմոցիաները, ես կարտա այդ եմ։ Չէ, չեմ սիրում։ Այնպես որ, այո, կա մի շատ լավ օրինակ, Դաղստանի վրա են, ես մի անգամ մասնակցում եմ Ռուսաստանում այդ քննարկմանը, լավ է, որ Դաղստանի վրա եմ այդ օրինակը բերում, որ մի մոտ էմոցիա չլինի։ Եթե հիշում եք, մի քանի տարի առաջ Դաղստանում սկսվեց մեծ մաքրման գործընթաց, ձերբակալեցին բոլորին, ֆեդերալ իշխանությունները, մի տարի մի քիչ պակաս, որևէ մեկ անգամ 5 ռուբլի կաշակ չէր վերցնում։ Ու մեկ էլ իրանք պարզեցին շատ էլեմենտար բան, որ օրինակ մարդը ուզում է իր առանձնատան կամ տան գոյուղին անցկացնել, չի կարող առում թույլտվություն ստանալ, առաջ գիտեր գնում էր, այսքան 1000 ռուբլին դնում էր, երկու շաբաթում ստանում էր։ Ոչ օրենքում են փոփոխություն անում, ոչ էլ դա է։ Հիմա տոտալ կանգնած է, իրանք հասկացան, որ կամ իրանք սիստեմը պետի սկզբից փոխեն, կամ պետի թույլ տան, որ այդ սիստեմը վատ, շատ վատ, բայց սիստեմը աշխատի։ Հիմա նույնը նաև մեր մոտ է, այո, սովորական չինովնիկը գիտի, որ պայմանական 5000 դրամի համար ինքը կպատժվի և դա երևի թե լավ է, բայց խնդիրը նրանում է, որ սիստեմը չի փոխվել, այդ որոշման կայացման սիստեմը չի փոխվել, արդյունքում, եթե ես ունեմ մոտիվացիա ընենց անել, որ այդ 6 ամիս սպասման ժամկետը դառնալ 1 շաբաթ, ես շարունակելու եմ ամեն ինչ անել, որ դա լինի, այսինքն հենց որ այդ մտրակը հանեցի, ես ամեն ինչը վերականգնվելու է, սիստեմը չի փոխվել և մենք տեսնում ենք այդ բազմաթիվ բողոքները, թույլտվություն չեն տվել շինարարության հերթերով, կամ այն ասած տարբերակը, հիմա ինչի՞ մենք պիտի գնան այդ տեղեկանքը վերցնեն քաղաքապետարանից, պետք է չէ ինչ-որ բան լուծեն, այսօր չեն լուծի, 6 ամիս հետո կլուծեն, բայց կլուծեն, ես կարծում եմ, որ այո, չինովնիկական ապարատի և կառավարման այդ որակի փոփոխությունը չի եղել, ամեն ինչ նույնն է, սիստեմը նույնն է, հակառակ բաներ են տեղի ունենում, ինչպես ասենք, օրինակ էկոնոմիկայի նախարարն ասում է, միլիարդավոր դոլարների ներդրումներ են լինելու, խնդրում եմ, բացատրեք։ Եթե ասում է, երևի ինչ ինֆորմացիա ունի կամ ինչ-որ ծրագրեր քննարկում է, ես չեմ կարող հիմա մեկնաբանել։
ես չգիտեմ ինչի մասին է խոսք։ Չգիտեմ, հնարավոր չի ֆինանսիստի տնտեսագետի համար, որովհետև դուք գոնե նույն IMF-ի արժույթի միջազգային հիմնադրամի տվյալներին եք տիրապետում, վերլուծություններին եք տիրապետում, դուք տեսնում եք բյուջեի բյուջեն ինչ վիճակում է, թվերն եք տեսնում, դուք հասկանում եք ինչ է տեղի ունենում, դուք հասկանում եք նաև, որ դա աբսուրդի ժանրից է։ Մենք գուցե էկոնոմիկայի նախարարը ներքին օպոզիցիա է կառավարությունում, որ ասում է պետք է լինի 1 միլիարդ, ես չգիտեմ իրականում ինչ կոնտեքստում է այդ խոսակցությունը եղել, գուցե ինքը ասում է պետք է լինի 1 միլիարդ, այս գործողությամբ այդ 1 միլիարդը չի լինի, չեմ կարող ասել, բայց որ այո, չեմ կարծում, որ կլինի 1 միլիարդ ինչ-որ ներդրում, բաղա։ Բա էկոնոմիկայի նախարարության վարչություններում էլ մասնագետները հիմա չեն հասկանում են, որ դա հնարավոր չէ։ Եվ երկրորդ բանը, դուք ասում եք պարգևավճարները վատ բան չեն։ Լավ, մարդու վարձատրությունը շուկային համաժեք չէ եվ այլն, բայց պետք է համակարգ։ Եթե դու ունես լավ իրավաբան, որը որ արժի շուկայում 3 միլիոն դրամ, դու գոնե պետք է 2 միլիոն կամ 1 միլիոն վճարես իրա։ Այնպես արեց, որպեսզի պետության համար աշխատելը գրավիչ լինի, քան մասնավորում աշխատելը, դա մոտեցում է, դրա համար որոշակի փոփոխություններ են պետք կոնկրետ ինստիտուցիոնալ։ Բայց այս իշխանությունները եկան իշխանության, ու իրենք ասում էին, մենք եկել ենք ծառայելու, մենք ձեր ծառան ենք սիրելի ժողովուրդ, մենք եկել ենք, ձեզանից մեկն ենք, հիմա ասում են, բա ո՞նց աշխատենք, բայց կոստյումը ո՞նց առնենք, հա, այն Ալեն Սիմոնյանը է դեր ասում, բայց հանդիպումների մի եմ գնում, այս կոստյումը ո՞նց առնեմ, այս հարցն է տալիս։ Ավելին, պատկերացնում եք, ես երբ որ նշեցի, 300 միլիարդ դրամ է հատկացվել բանակի համար, այն դեպքում, երբ որ մենք ունենք պատերազմում նման կորուստներ, ռազմատեխնիկայի, մարդկային ռեսուրսների, մենք ունենք սոցիալական լուրջ խնդիրներ պատերազմից հետո, որպես բեռ ունենք, մենք պարտավորություն պարտավոր ենք անել, 300 միլիարդ դրամ բյուջեից հատկացվում է բանակին, ավելի քան 18 միլիարդ հատկացվում է պարգևավճարներին, քանի տոկոսն է, պարոն Սարգսյան, և ավելին, Նիկոլ Փաշինյանը հաստատել է հարկային քաղաքականության ճեղքի կրճատման ուղղված միջոցառումներ, որոնց իրագործման արդյունքում կբարձրանան մասնավոր հիվանդանոցների, բուհերի և մասնավոր դպրոցների հարկային ուտքերը, որի արդյունքում այդ կազմակերպությունների ծառայությունները շուրջ 20%-ով կբարձրանան։ Ես 3, այսպես ասած, տրիպտիխ ներկայացրեցի պատկերը։ Հիմա սա ամփորձություն է, սա ի՞նչ է, սա ինչպիսի, ի՞նչ է անում կառավարությունը։ Փորձեմ պատասխանել մի քիչ ավելի երկար, կարծ չեմ կարող ցավոք սրտի հենց այդ հարցին։ Գիտեք, բոլորս հիմա խոսում ենք, որ մենք պոպուլիստ իշխանություն ենք, պոպուլիզմ, հա, մեր իշխանության իզմի անվանումը, բոլորս խոսում ենք պոպուլիստ են, դասագրքերում շատ լավ նկարագրված է նաև տնտեսական տեսություն նկարագրող դասագրքերում, թե ինչպիսին են լինում պոպուլիստ կառավարությունները։ Մենք երբեք դա չենք զգացել մեր վրա, հիմա մենք դա զգում ենք։ Այն ինչ որ մեր մոտ հիմա կա որպես իշխանություն եւ իրենց որոշումների դրամաբանությունը, դասագրքերում չափազանց լավ նկարագրված է, ինչպես իբրև լատին ամերիկյան պոպուլիզմ։ Ամբողջ լատինական Ամերիկան որպես կանոն այս ռեժիմով է ապրում ու բոլորը գիտեն այսպես կոչված միջին եկամուտների լավուշկա սրեդնիխ դախոդկով, middle income trap, միջին եկամուտների թակարդ, միջին եկամուտների թակարդ գիտեն դրա անվանումը, Արգենտինան 20 թվականից հետո, 1920-30, ինքը շատ զարգացած երկիր է եղել, շատ մեծ պոտենցիալով, մնացել այդ նույն մակարդակին, նույնը խոհ Բրազիլիայի մասին է, նույնը, մնացած այդ բոլոր լատին, որտեղ պոպուլիզմը, որը այնտեղ բավական մեծ այդ ալիքներով եկել է ժամանակակից ժամանակ, եւ այդ զարգանում է կոռուպցիան։ Դա այդ երկրորդ հարցն է։ Հիմա մենք այդպիսի մի կառավարություն ունենք, այդպիսի մի իշխանություն, մենք դա չենք հասկանում ինչա, մենք զգում ենք։ Հիմա նայեք, ինչ են արել, եկել են ականջահաճո որոշում են կայացրել, հա, ես ասացի 388 միլիարդ դրամով ավելացվել են ընթացիկ ծախսերը, թոշակ աշխատավարձ։ Ինչ են ավելացել, որովհետև մենք ժողովրդի իշխանություն ենք, ժողովրդը ուզում է թոշակ ու աշխատավարձ, եկեք բարձրացնենք։ Որտեղ ինձ պետք է ֆինանսավորեն, չնել երևի կամ կարող ինչ-որ մեկը մտածում է, չեմ ուզում բան անել, բայց դե ֆակտո հիմա ժամանակը ցույց է տալի, որ թե որտեղից է դա վճարվելու,
չկա։ Որտեղից վճարենք այդ թոշակ աշխատանքը։ Եկեք բարդ վերցնենք։ Լավ, բարդ վերցնենք տանք։ Դասական, դասագրքում նկարագրված սա երևույթ է։ Սկսում են բարդքը, ասում են, «Օ, դու գիտես, դու զարգացող երկիր ես, որպեսզի քեզ ընդհանրապես շուկայում բարդ տան, դու պետք է ծրագիր ունենաս, այսպես կոչված, Արժույթի միջազգային հիմնադրամի հետ»։ Այդ ծրագիրը Արժույթի միջազգային հիմնադրամի հետ, այդ մենակ գումար տալ չի։ Այդ գումարը Արժույթի միջազգային հիմնադրամին կարող ընդամենը լինի 50 միլիոն դոլար, բայց մնացածը առանց իրավորոշման չեն տա։ Այդ առաջինը, եւ երկրորդը բացի գումարից, գումարը այնտեղ մի տող է։ Այնտեղ կա եւս 30 էջ, որտեղ ասում է ինչ պետք է անի կառավարությունը այս ժամկետում, ինչ չպետք է անի։ Ցուցանիշներ, չափանիշներ։ Գերի են դառնում այդ, ոչ թե գերի են դառնում, մարդիկ պրագմատիկ մարդիկ են Արժույթի միջազգային։ Դե իրենք իրենց շահումն են, իրենց խնդիր ունեն։ Ինչ են չա։ Եվ այնտեղ ֆիքսված է, եթե ծրագիրը մրի վրա է սեղում էի տալի, բացեք նոյեմբերին։ Այդ հարկերի բարձրացման կետը այնտեղ գրաված է։ Ու գրված է։ Ուժի մեջ է մտնում 22-ի հունվարի 1, պետք է օրենսդրությունը ընդունվի մարտ է, թե մայիս 21։ Այսինքն սպասեք այս մոտակա ամիսներին։ Այնտեղ ժամկետներով է գրված, որը, երբ, ինչ պետք է անես։ Բայց Արժույթի միջազգային հիմնադրամը դա ինչ-որ բոբո ձյաձյա չի։ Շատ պարզ բան է անում։ Ինքը ասում է, որ դուք ապրում եք ոչ ձեր գրպանին, կներեք գյոլա, հա, որ ասում են։ Դուք մեծ պարտավորություններ եք վերցրել թոշակ աշխատավարձը ճարելու։ Դուք ուզում եք մեզանից պարտ վերցնեք այդ թոշակ աշխատավարձը վճարեք, հետո։ Այո, բյուջետային ծախսերի համար ֆինանսների նախարարը հայտարարել Ջան Ջուղազյանը դեռ անցյալ տարի։ Ինչ են անում, ասում են, չէ, դու պետք է քո հարկերի մակարդակը բարձրացնես նաև։ Լավ, ես քեզ պարտ տամ, որ դու մոտակա մի քանի տարին դիմանաս, բայց դու պետք է հարկեր բարձրացնես։ Հարկերը որտեղ կարող եք բարձրացնել։ Ու այդտեղ արդեն սկսվում է քննարկումը, որտեղ ֆորում նայում են, ասում են, այդտես չհարկվող ոլորտ ունենք, օրինակ առողջապահություն, եկեք այնտեղ 20% ավելացված, օրինակ եմ ասում, արժեքի հարգանեցություն։ Այո, հետո գյուղատնտեսություն, հետո դա այն մարդկանց մոտ, այդ նույն Արժույթի միջազգային հիմնադրամ, էմոցիա չկա, մաքուր հաշվարկ է։ Ունես ես կամ պարտավորություն, դու ունես երկու ճանապարհ, կամ պետքա սեկվեստրանես, կրճատես թոշակներում աշխատավարձները, կամ եթե չես ուզում անես եւ ուզում ես մեզանից փող, պետքա հարկերը բարձրացնես, որտեվ մենք քեզ 1-2 տարի կօգնենք, երրորդ տարին դու փող չես ունենա, որ մեզ վերադարձնես, դու էլ պետքա եկամուտները տավալացնես։ Ու այդ որոշումը, որի վրա ասում ենք, այս սրա հետևանք է, այսինքն նրա հետևանքը, որը կոչվում է, այո, պոպուլիզմ։ Այսինքն պոպուլիստական կառավարությունները, իշխանությունները գալիս են, անում են ականջահաճ որոշումներ, հետո հաջորդ ցիկլում պարզվում է, որ այդ ականջահաճ որոշումները պետք է վճարել։ Իրանք վերջիվերջո գնալու են։ Իհարկե վաղ թե ուշ մի օր գնալու են։ Բոլոր տեղերը կամ դաթարելու են պոպուլիստ լինելուց, բայց վճարելու ենք ես ու դուք։ Արդյոք վճարողների նկատի ունեմ։ Այդ թվում պարտքը ամեն ինչը, մայր գումարը, պարտքի բոլորը, տոկոսները մենք բոլորս ենք վճարելու։ Այո։ Եվ առաջի բանը, որ պոպուլիստ կառավարությունները, իշխանությունները չեն ընդունում որևէ համակարգ համակարգ, կառավարման համակարգ, եւ իրենք ինչու՞ միայն քաղաքական, նաեւ տնտեսական, հա։ Պարոն Սարգսյան, վերջին 2 ամսվա ընթացքում կենտրոնական բանկն իրականացնում է, այսպես ասած, փողի թանկացման քաղաքականություն, վերաֆինանսավորման տոկոսադրույքը բարձրացվեց 1.25%-ային կետով, առկա իրավիճակում, երբ տնտեսությունը գտնվում է փաստացի ճգնաժամի մեջ, ունի փողի կարիք, ներդրումներ չկան եւ հույսը միայն վարկերն են մնացել, սա արդյոք չի խորացնելու ճգնաժամը եւ դեպի մինչեւ ուր են գնալու։ Մենք ընդհանուր առմամբ խոսեցինք, բայց սա էլ կենտրոնական բանկի այս քաղաքականությամբ չի խորացնելու ճգնաժամը։ Ես չեմ կարծում, որ կենտրոնական բանկը կարող էր անել ինչ-որ քայլեր ավելի լավ, քան այդ քայլը, որ արդեն արել է, 1%, հետո եւս 0.25։ Կենտրոնական բանկը այս երկրում պատասխանատու է ֆինանսական կայունության եւ գների կայունության համար։ Դեկտեմբերին մենք արդեն ունենք 3.7% ինֆլացիա, ընդ որում նոյեմբերին եղել է 1.6%, դա բավական բարձր թռիչք է 1.6-ից 3.7 մեր համար, մեր երկրի համար, որը որ արդեն 15 տարի է մենք ընտելացել ենք ապրել 1-2-3% ինֆլացիայի միջավայրում,
այդպիսի անգամ փոքր աճերը շատ ցավալի են լինելու։ Եթե կենտրոնական բանկը հիմա չմիջամտի, մենք ունենալու ենք 7%, ունենալու ենք 10%, ու դա լինելու է արդեն շատ ցավալի։ Ու այդ տեսանկյունից կենտրոնական բանկի քայլերը շատ ճիշտ է, որովհետև ինքը դա թե չանի ունենալ ենք 10%, այդ ժամանակ ասել ենք, բա ուր էիք նայում։ Դրա համար ինքը իր ֆունկցիան կատարում է ըստ նրա, ինչ որ նկատի ունեք ինտերվենցիաներով, որ պահպանում։ Չէ, նկատի ունելով տոկոսադրույքի բարձրացումը եւ այլն, այսինքն ինքը իր պարտականությունը կատարում է։ Եվ այդտեղ ոչ թե վատ բան չկա, այլ ինքը այլ բան չի էլ կարողանել։ Հիմա խնդիրը վատ տնտեսական ոչ թե նրանից, որ ինքը տոկոսադրույք կբարձրացնի կամ չի բարձրացնի։ Եթե ինքը տոկոսադրույք նվազի, դրանից տնտեսականը չի լինի։ Այդ դրանում է խնդիրը, որ կենտրոնական բանկը շատ լավ դա հասկանում է, որտեվ ռոբլեմները տնտեսական աճի, դա կառուցվածքային են, ինչպես ես ասացի, դա պետական ծախսերի արդյունավետության մեջ են։ Այո, պետք է, չգիտեմ, հիվանդանոցներ կառուցվեն, դպրոցներ վերանորոգվեն, ճանապարհներ, չգիտեմ, սահմանի կահավորանք, հազար ու մի այլ ծախսեր, արդեն ռեալ ծախսեր։ Եթե մենք ուզում ենք, որ տնտեսությունում ինչ-որ բան փոխվի, այդ առաջինը, պետք է խրախուսվեն այնպիսի ճյուղեր, որոնք որ դեկլարացիային արվում, որ պետք է լինեն ավելի շատ, հա, տարինի տեղեկատվական տեխնոլոգիան կամ այո, պետք է ամեն ինչ անել գյուղատնտեսության համար, մենք այնտեղ 300 000 մարդ ունենք զբաղված, դա ահռելի քանակ է։ Նախարարությունը կրճատեցին։ Դե հիմա, այսինքն Եթե դու ունես, չգիտեմ, 12-ը հիմա, 15 ցենտներ մի հեկտարից վերքատվություն, դու պետք է ամեն ինչ անես, որ դարձնաս 30, 25, չգիտեմ, 60։ Տեսնում ենք, որ արվում են քայլերը տուգուցը։ Ես ոչ չեմ տեսնում։ Սրա մասին է խոսքը, իսկ թե տոկոսադրույքը կբարձանա ու մենք սկսենք վատ ապրել, դա խապկանք է, տոկոսադրույքը չբարձանա էլ վատ ենք ապրելու, որտև պրոբլեմը ստեղ է։ Նա համար այդ առումով ես կենտրոնական բանկի քայլերը որևէ կերպ ոչ թե վատ եմ, նա միակ հնարավոր տարբերակներ, որ այդ կառույցը կատարել է։ Իսկ վարկային շուկան բավականաչափ ծանրաբեռնված է Հայաստանում եւ հաշվի առնելով այն, որ հայտնվել ենք այս ճգնաժամի մեջ, ունենք վճարունակության հետ կապված խնդիրներ, նաեւ լուրջ ռիսկեր են հայտ եկել բանկային համակարգում, նախ ուզում եմ հասկանալ, մինչեւ ուր կարող են հասնել այդ ռիսկերը եւ վարկային որ շուկաներում կարող ենք ունենալ առավել խնդրահարույց իրավիճակ։ Նայեք, ես ասում եի, որ 8 թվականին վերափոխությունից հետո մենք 190 միլիարդ դրամով աճել էր սպառողական վարկավորումը, եւ համեմատում եմ, որ օրինակ դրանից նախորդ տարի 17-ին 77, 19-ին 214 միլիարդով էր աճել, դա ահռելի գումար է։ Իսկ 20 թվականին ընդամենը 13։ Այսինքն 200 միլիարդ դրամով բանկերի արձագանքը այս իրավիճակին եղել է հետեւյալը։ Իրանք 200 միլիարդ դրամով ավելի քիչ սպառողական վարկ են տվել, քան անցած տարի։ Այսինքն աճը զրոյական է, անցած տարի աճ է եղել, ու բնական է, որ դա ազդում է տնտեսական աճի վրա։ Ինչի են այդ մարդիկ այդպես արել։ Վերջի վերջո կրկին եմ ասում, բիզնեսը իր համար քաղաքական ինչ-որ նկատառումներ չկան, ինչ-որ բան անել կամ չանելու մեջ, կամ երրորդ, չորրորդ, հինգերորդ, ինքը շահույթի հետևից է նայում։ Հենց որ չվճարումների տեսակարգը աճեց, բանկերը սկսեցին արդեն, ոչ թե բակեցին, չկա այդպիսի բան, որ փակեն վարկավորումը, իրանք պարզապես սկսեցին ավելի մանրակրկիտ եւ ավելի սելեկտիվ կերպով ընտրել, թե ում են վարկ տալի։ Ասենք, եթե առաջ դիմորդների պայմանական եմ ասում, ասենք 50%-ին էին վարկը, մեկին տալիս էին, մեկին չէ, ով որ դիմում էր վարկի սպառողական։ Հիմա ասենք տալիս են 5%-ին, 7%-ին, գուցե 10%, նայած բանկից բանկ։ Այսինքն, բայց իրանք ինչ են այդպես անում, նայում են ով ավելի վճարունակը, ում ընտանեկան բյուջեն, այլ պարտավորությունները ավելի քիչ են, որ դեռ կարելի է այս մարդը հաստատ կվերադարձնի, կամ ավելի քիչ է հավանականությունը չի վերադարձնի, իրեն տալիս են։ Բայց տեսակարար քշիրը կտրուկ է նվազել, արդյունքում մենք ունենք զրոյական աճ 20-ին։ Ամենայն հավանականությամբ մենք այդպիսի զրոյական աճ ունենալու ենք նաև 21-ին, որտեղ ֆոնը դեռ չի փոխվել, սպասումները դեռ չեն փոխվել, այո։
Կորուսները ինչպիսին որ կային 20 թվականին բոլորը արտացոլված են արդեն, ֆիքսված են մեր բոլոր բանկերի բալանսներում, նաև կենտրոնական բանկն այդ առումով հետևել, այսինքն այնտեղ խնդիր չկա, մենք 21-ին, եթե ինք արդեն չի տրամադրում այդ վարկերը, ավելի մեծ կորուսներ չի ունենա։ Ինչ վերաբերվում է ըստ տնտեսության հատվածների բիզնեսին տրամադրվող վարկերը, այստեղ կրկին ամեն ինչ շատ պարզ է։ Եթե կլինի բիզնես, որի սպասումները կդառնան դրական, ու ինքը կսկսի նոր նախաձեռնություն, նոր պահեստ, նոր շարժակազմ իր տրանսպորտային ընկերության համար, չգիտեմ, online-ում իր բիզնեսի, ապա բանկերը դա կֆինանսավորեն, որովհետև շահույթ պետք է բոլորը ստանան։ Խնդիրն այն է, որ բիզնեսը այսօր չի գալիս հայտերով, որ գիտեք, ես ուզում եմ նոր բան անեմ, այն կապիտալ ներդրումներ, սպասումները դեռևս անորոշություն է, ոչ թե վատն են սպասումները, անորոշ է, դու չգիտես վաղը ինչ ելնելու, լավ ելնելու, վատ ելնելու։ Ես անգամ այսպիսի պնդում եմ շատ դեպքերում անում, ու այդ պնդում եմ կարծիքով, խնդիրը նրանում չի, թե օրինակ իշխանությունը կփոխվի թե ոչ, խնդիրը նրանում է վերջաճով հասկանալի լինի, ինքը կփոխվի թե ոչ։ Նույնիսկ դա։ Այո, դրանից հետո բոլորը կհասկանան, որ հա, էս է լինելու, ասենք ենթադրենք, վերջնականապես ակնհայտ է դառնալու, որ մնալու է այսօրվա իշխանությունը եւս մի տարի կամ երկու։ Դա էլ է, հասկանում եք, ազդելու, որովհետեւ միայն նա, որ դու չես հասկանում ինչ կլինի 3 ամիս հետո կամ 1 ամիս հետո, անորոշությունն է ձևավորում, որոշում կայացնում, ինքը չգիտի։ Սենց ունի, անենց ունի։ Դեմ սովորական մարդը չգիտի, ես գնում անի, թե ես նույնը բիզնեսն ու, այսինքն բիզնես վերանորոգում անի, թե ճամպրուկները հավաքի։ Այո, այսինքն եթե բիզնեսը գա նման հայտերով, ես կարծում եմ բանկերը կֆինանսավորեն, որովհետև շահույթ բոլորն են ուզում են ստանալ այդտեղ։ Պարոն Սարգսյան, երբ որ Նիկոլ Փաշինյանը հեղափոխության օրերին հանրահավաքներ էր անցկացնում բողոքի ակցիաներ, նա հատկապես նաև իր ազգային ժողովի ելույթներում խոսում էր բանկերի բարձր տոկոսադրույքների մասին, որ մենք գալու ենք իշխանության, բանկերին ստիպելու ենք բանանել տոկոսադրույքները իջեցնել, տոկոսները իջեցնել, վերադարձնել քաղաքացիներից բռնագրաված գույքը եւ այլն եւ այլն։ Իշխանափոխություն եղավ, հեղափոխություն եղավ, մարդիկ ասացին, բա խոստացել ես տոկոսադրույքները իջացրա։ Բանկերին, բանկերը ինչպես հաղթահարեցին այդ խնդիրը, այսպես ասած, քաղաքական ստի տակից ինչպես կարողացան դուրս գալ, որովհետև մարդիկ այդպես են ավելի վատ սկսեցին տրամադրվել բանկերի նկատմամբ, ավելի իրացիոնալ պահանջներ դնել։ Գիտեք, բանկերին չեն սիրում բոլորը, աշխարհի բոլոր երկրներում, քանի կա մարդում բանկերից որևէ մեկը գոնե մեկ անգամ մերժել է վարկ տրամադրել, դա լինելու է, բայց իրականում այստեղ ոչ պայքար է եղել, ոչ ինչ-որ հաղթահարել, ոչ էլ չհաղթահարել։ Գիտեք ինչ, բանկը էլեմենտար բիզնես է, հիմա ենթադրենք որևէ գործարար բերում է ու չգիտեմ բրինձ է վաճառում որևէ սուպերմարկետում, ասենք դնում է չգիտեմ 500 դրամ գինը, դուք չեք գնում, չէ իրան ասում պիտի դնես 100, եթե ինքը մոնոպոլիս չի, չգիտեմ ինչ չի, դա պետք է տնտեսական մրցակցության հանձնաժողովը իրականում պետք է անելիք ունի այդտեղ, եթե տեսնի որ 1-2 հոգի է ասենք ներկրողը, գուցե այդ 500-ը դարձնի 490 կամ ինչ որ, բայց եթե դու ունես 17 խաղացող շուկայում ու այնպես է որ ոչ ոքու տեսակարար քշիրը 20 էլ չի հասնում, դու չես կարող գնաս այդ բրինձ վաճառողին ասես, գիտես ինքո բրինձը 500 դրամի տեղ պետք է 100 դրամով վաճառես, մարդը պարզապես հաջորդ օրը այդ բրինձը չի բերի ու չի վաճառի, կարող է ինքը վնաս կրի այդ օրը, որ իրան ստիպեն այդ 100 դրամով վաճառի, բայց այդ պայստում արկա ծավալը կվաճառի ու էլ չի բերի այդ վրդը, վերջաճով չես կարա մարդուն ստիպես գործարարությամբ զբաղվել, հիմա բանկի ապրանքը փողնա, նույն բրինձն է, ոչ մի տարբերություն, բանկը այդ բրինձը կամ փողը որպես ապրանք վերցնում ավանդատուից, վաճառումը վարկառուին։ Հիմա եթե ավանդատուից ինքը վերցնում է պայմանական 10%-ով, ակնհայտ է, չէ՞, որ վարկարոյին ինքը 9-ով չի կարող վաճառել, ինքն էլ ինչ-որ ծախսեր է անում, բացի ծախսերից ինչ-որ մաս կորում է, մարդիկ չեն վերադարձնում, եթե ինքը 10%-ով վերցնի 11-ով տրամադրի, բայց կորի 2%-ը, նշանակում է ինքը մինուս անի, ինքը ինչ-որ մի ավանդատույի գումարը չի տա, այսինքն այդ 10%-ը իրա վերցնելու են չվերադարձի 1%-ը դնեն ու մի փոքր շահույթ, այսինքն այստեղ ոչ պայքար կա, ոչ ինչ-որ բան կա, այն օրը, որ ասեն,
պետք է վարկը տրամադրեք, ասենք ինքնարժեքից ցածր, իսկ ինքնարժեքը արդեն բացատրեցի ինչպես է։ Ու կարող են տեսականորեն հասնել նրան, որ իմ ունեցած փողը բաժանեմ, բայց հենց փողը սպրծնի, ես էլ բիզնեսը չեմ անելու։ Ու ռեալությունը դա է։ Արդյունքում ստացավ ուղղակի ականջահաճո հայտարարություն իշխանության գալու համար, որն արվեց քաղաքական կոնկրետ նպատակներով եւ չկատարված խոստում։ Պարոն Սարգսյան, ինքայլը Դաշնքի նախընտրական ծրագրից մի երկու կետեր եմ առանձնացրել, որոնք որպես քաղաքական խոստում հնչեցվել էին հեղափոխության ապահանդրությունների օրերին։ Խոստում մեկ բիզնեսի համար պետք է ապահովել մեկ պատուհան։ Խոստում երկու տնտեսական քաղաքականության հիմքում դնելու են արտահանմանը, զբաղվածության ընդլայնմանը, աշխատանքի խրախուսմանը, միտված ներդրումային քաղաքականություն։ Նվազեցնելու ենք վարչարարական բեռը, վերացնելու ենք գործարարության համար խոչընդոտ հանդիսացող կարգավորումները, պարզեցնելու ենք հարկային և մաքսային քաղաքականությունը, ընդլայնելու ենք արտահանման ծավալները, իրականացնելու ենք ներդրումներ ենթակառուցվածքներում։ Խնդրում եմ, ասեք այս թվարկածներից, որն է կատարվել ըստ ձեզ։ Ես մի հատ էլ կավելացնեմ։ Չկատարվածների շարքում, որը որ ավելի շատ եմ սիրում, ոչ ոք չեն հասկացել, չեն հասկանում որպես կանոն այդ տերմինը, երևի դրա համար դուք էլ չեք ցիտել։ Որը մենք կապահովենք ներառական տնտեսական աճ։ Հիշում եք այդպիսի մի մոդայիկ բառ կա, այդ ներառական բառը, ինչքան ես էի հասկանում, ենթադրում էր, որ տնտեսական աճը պետք է լինի սփռված եւ եկամուտները ավելի հավասար հասարակությունում, որ ոչ թե ինչ որ մարդիկ հարստանան, ինչ որ մարդիկ մնան աղքատ։ Համենայն դեպս բացատրությունները, որ ես այդ 18 թվականին լսում եի, այդպիսին էին։ Գիտեք, 19 թվականի վիճակագրությունն է դուրս եկել աղքատության։ Ընդհանրապես ինքը միշտ մի տարի հետո է դուրս գալի, մենք 29-ը չունենք, 19-ին։ Երկու ապշեցուցիչ, երեք ապշեցուցից հանգամանք։ Առաջի հանգամանքը, որ չնայած 19 թվականին մենք ունեինք 7-6% տնտեսական աճ, ու պետք է խոստովանել, որ այո, ակտիվ էր, այնպես չի, որ բան կար։ Եվ այդպիսի հարկային եկամուտներ, որը վկայում էր, որ ակտիվություն կա, աղքատությունը աճել էր այդ տարի։ 23.5-ից դարձել է 26.4 մի տարում։ Եվ երկրորդ հանգամանքը կա մի հատ կոեֆիցիենտ, որը կրկին շատերը չգիտեն դա ինչի մասն է, ոչ մասնագետ, ոչ մի Gini կոեֆիցիենտ։ Հա։ Այդ Gini-ն ինչ է ցույց տալիս, թե ինչքանով են հավասար կամ անհավասար հասարակությունում սփռված եկամուտները։ 19 թվականին Gini-ի կոեֆիցիենտը վատացել է, եկամուտների անհավասարությունը խորացել է էապես։ Ու դա 19 թվականին, որտեղ մի կոմիս տնտեսական աճ կար, եւ այդ, որ ես ավելի շատ եմ սիրում, ներառական տնտեսական աճ ապահովելու խոստումը։ Գեղեցիկ էր, հնչում, ասում էին, իրականում ոչինչ, ոչ մի խոստում չկատարվեց։ Եվ վերջում, պարոն Սարգսյան, ուզում եմ խնդրեմ անդրադառնանք ԱՊՀ, նախկին ԱՊՀ երկրների տնտեսության համեմատականին եւ Հայաստանին համեմատենք մյուսների հետ, տեսնենք ինչ իրավիճակում է հայտնվում եւ հայտնվել եւ հայտնվելու, հա, ինչ է սպասվում, հաշվի առնելով այն քաղաքական տնտեսական մարտահրավերները, թե տարածաշրջանում, թե ունի Հայաստանը, թե Հայաստանն ինքնին, խնդրեմ։ Դե արդյունքը սա է 20 թվականի։ Եվ այստեղ երկու գրաֆիկ է, սա 17 թվականի Հայաստանն է, սա 20։ 17 թվականին բոլոր ԱՊՀ երկրներում, այստեղ տեսեք, նշված է Ադրբեջան, Ռուսաստան, Ուկրաինա, Ղազախստան, Մոլդովա, Բելարուս, Վրաստան, որի հետ մենք միշտ սիրում ենք համեմատել, ամենաբարձր աճ ունեցող տնտեսությունը Հայաստանն է եղել 7-5%, իսկ սա 20 թվականն է, ամենախոր անկում ունեցող տնտեսությունն է Հայաստանը։ Ամենախորը անգամ։ Ամենախորը, այստեղ +7.5-ը, այստեղ -7.5-ը։ Ընդ որում սա նախնական թիվ է, ամենայն հավանականությամբ վերջնական վիճակագրությամբ 7.5-ը կարող է -7.8 էլ դառնալ, բայց սա 17 թվականի ամենաարագաճողն է։ Սա 20։ Սա 20 թվականին ամենախորը անգամ ապրող առաջին։ Ես կարծում եմ, սա բավարար է, շատ ցավոք, ցավոք, դե սարսափ չի, բայց շատ ցավալի է, որտեվ սպասումները, կրկին ասում եմ, եւ 18-ին,
սովորական ժողովրդի նաև բիզնեսի եւ 19-ի շատ ավելի բարձր էին, իսկապես կար այդ դրական լիցքերով։ Չէ, կարծում եմ կառավարության հրաժարականի հարցը, որ քաղաքական շրջանակները հիմա անընդհատ դրա մասին խոսում են, այլևս օրհասական է հաշվի առնելով այս տնտեսական իրավիճակը։ Որ կարծում եմ ինչ։ Շնորհակալ եմ պարոն Սարգսյան հետաքրքիր զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտող, իմ հյուրն էր տնտեսագետ, ֆինանսիստ, ֆինանսների նախկին նախարար Դավիթ Սարգսյանը։ Կհանդիպենք, հաջողություն ձեզ։